այս իրավիճակի համար մեղավորենք բացառապես մենք։ Մենք հասարակությունը նաև, որը բացի անվտանգ ու բարեկեցիկ ապրելուց ուրիշ որևէ պահանջ կարծես չունի, եւ նախկին ու ներկա իշխանությունները, որոնք մեզ համոզել են, որ այս կյանքում բացառապես անվտանգությունն ու բարեկեցությունն է, որ անհրաժեշտ է ամեն մարդու, դարձել է մեզ համար կյանքի իմաստ եւ թեզ։ Թե ինչ գաղափարով ու մտքով կնստենք բարեկեցիկ սեղանի շուրջ ու կուտենք անվտանգ սնունդ, արդեն 10-րդական է, մի անպետք խնդիր։ Ինչ են կարծում այս մասին Արցախում, թեման քննարկելու եմ քաղաքագետ Ջիրա Իրազիզյանի հետ, կապ հաստատելով Արցախ, պարոն Ազիզյան, դուք ինձ լսում եք։ Լսում եք։ Շնորհակալ եմ շատ, որ ժամանակ միացաք մեզ։ Պարոն Ազիզյան, այս պահին գանք այն հանրահավաքից, որտեղի է ունենում Արցախում, արդյոք այն մարդաշատ է թե ոչ, ինչին է այն նվիրված եւ ինչ է կարծում արդյունքի կհասնեն հանրահավաքի կազմակերպիչները թե ոչ։ Տեսեք, իրականում պետք է հասկանանք, որ հավաքի մասնակիցները ունեն տարբեր նպատակներ, այսինքն նպատակը մեկը չէ, որտեղ այնտեղ ներգրավված տարբեր քաղաքական խմբեր, ես չեմ ուզում ասել ուժեր, որտեղ մեծ ուժ իրենցից չեն ներգրավվում որպես այդպիսի, քանի որ խորհրդարանական որևէ ուժ այնտեղ ներգրավված չէ, և այս առումով կարող ենք ասել, որ տարբեր փոքր քաղաքական խմբերի միջոցով տարբեր նպատակներ են այնտեղ առաջադրված, ոմանք փորձում են ներքաղաքական հարցեր այնտեղ բարձրաձայնել, պահանջում են Արցախի քաղաքական իշխանությունների հրաժարականը կամ տարբեր պահանջներ են դնում նրանց առաջ, ոմանք դնում են պահանջներ ռուս հանրապազորակազմի առաջ, պարտականությունների դերասման և դրանց լիարժեք կատարման առումով, ոմանք օգտվելով տարբեր, ուրեմն այս ընթացքում տեղ ունեցած գործընթացներից, իրենց շահերն են, իրենց խմբերի շահերն են փորձում առաջ տանել, և այս առումով այնտեղ չկա հավաքական մեկ, ընդամենը մեկ նպատական նպատակներ, և այս առումով ես պարզապես դժվարանում եմ պատասխանել կարճողի նրանց հասնել այդ նպատակին, քանի որ ինքնին նպատակն էլ այս առումով հստակ չէ։ Եթե մենք դիտարկում ենք որպես այդպիսին, ուրեմն ռուս խաղապազորակազմի առաջ դրվելիք այդ պահանջը պարտականությունների դերասման և լիարժեք կատարման, ապա կարծում եմ, որ դրա համար պետք է ավելի լայն կոնսենսուս ներհասարակական, ներքաղաքական, այսինքն Արցախի բնակչության ավելի լայն շերտեր պետք է ներգրաված լինեն նմանատիպ քաղաքական գործընթացներին, հասարակական գործընթացներին, և այդ պահանջը պետք է լինի կազմակերպված, և այս առումով իհարկե պետք է նշենք, որ արդարացի կլինի արդեն նաև որոշակի աշխատանքներ կատարել արտաքին գործոնների միջամտությամբ։ Պարոն Ազիզյան, տարբեր գաղափարներ են հնչում ներհայաստանյան քաղաքական դաշտից, առհասարակ հասարակական շրջան, քաղ հասարակության շրջանից, մի քիչ ավելի ծայրահեղական մոտեցումներ ունեցող շրջանակներից, ընդդիմությունը առհասարակ անկեղծ կլինենք, լռում է այս պահին, կարծես թե ընդդիմությունը ամենաշատը պիտի անհանգստացած լիներ իրավիճակից, բայց հայտարարություններ անգամ չկան, տպավորությունը ընդդիմությունը մոռացել է, որ Աղավնոն, Սուսը և Բերձորը մոտ ժամանակներս հանձնվում են, ինչևէ շատերը ասում են, որ պետք է այրել տները, որ պետք է ամեն բան անել, որ ադրբեջանցիներին ոչինչ չմնա, այլընտրանք էլ չկա, ամսի 25 արդեն հայտարարված ժամկետ է կարծես, մենոնք պիտի այսպես թե այնպես դուրս գան, բնականային հարցերը կարծես Հայաստանում և Արցախում փորձել են որևէ կերպ լուծել, որ մեր հայրենակիցները վերաբնակեցվեն, բայց ինչպիսին է տրամադրվածությունը այս դեպքում Արցախում, արդյոք Արցախի նախագահի են մոտեցումը, որ նոր ճանապարհը լինելու է ավելի անվտանգ արցախցիների համար, քան գործող Բերձորի ճանապարհը, ընկալելի է արցախահայերի համար, և ճշմարտությանը համապատասխանում է թե ոչ առհասարակ։ Լսեք, մենք պետք է հասկանանք, թե ինչ է նշանակում ավելի անվտանգ, և ինչ նկատի ունենք, դա նկատի ունենք մենք ռազմա ստրատեգիական առումով, նկատի ունենք ռելիեֆի հանգամանքը հաշվի առնելով,
կամ չգիտեմ բնակլիմայական պայմանների հաշվի առնելով, պետք է նախ հստակ իմանանք ինչ է նշանակում ավելի անվտանգ։ Եթե մենք նկատի ունենք ռազմավարական նշանակության առումով, այսինքն հաշվի առնելով, որ Բերդյուրը ավելի բարձր տեղանքում է գտնվում և այս առումով ադրբեջանական կողմ ունենալու է ուրեմն վերահսկողություն, վիզուալ վերահսկողություն այդ ճանապարհի վրա, ապա այս առումով կարծում եմ ադրբեջանի գերժամանակակից սպառազինությունը պարզապես առոչինչ է դարձնում այսօր այդ ռելիեֆային պայմանները, հա, այսինքն բարձրադիր, ցածրադիր միջավայրը, որը գործողություն կատարելու առումով, որտեղ նույն բայրաքարը հարվածելու ունակություն ունի, և եթե պաշտպանված չէ օդը, հարվածելու ունակություն ունի և ավելի բարձր տեղանքից և ավելի ցածր տեղանքից, և այս առումով ընդհանրապես նշանակություն չունի, թե քո ճանապարհը որտեղով է անցնելու։ Եթե նկատի ունենք ուրեմն ճանապարհի անցնող այդ հատվածներում ձմռան եղանակներին ուրեմն դժվարությունները, այս առումով ես պատասխանել չեմ կարող այնքանով, որքանով որ չեմ անցել ստեղծված, կառուցված այդ նոր ճանապարհով դեռ, և այս առումով պետք է կարծում եմ գնահատականները տան հենց մասնագետները, ես ճանապարհաշինարար չեմ, քաղաքագետ եմ, ինչ վերաբերում է խնդրի քաղաքական կողմին, ապա պետք է իրականությունից չկտրվենք, պետք է ռեալիստ լինենք և երազախապության, մանկամտության չտարապենք։ Մենք ունեցել ենք նոյեմբերի 9-ի եռագողմ համաձայնագիրը, և դրա տրամաբանությամբ պետք է կառուցվեր Լաչինի միջանցքի նոր երթուղին, ոչ թե նոր միջանցքը, միջանցքը կա և դա ամրագրված է, դա իրավական ուժ ունի, այլ եթե այնտեղ բացում ենք ուրեմն 6-րդ կետի 2-րդ պարբերությունը կարծում ենք եռագողմ համաձայնագիրը, այնտեղ հստակ սևով սպիտակին շարադրված է, որ պետք է կառուցվի եռամիա, նախ ոչ թե պետք է կառուցվի, այլ եռամիա ժամկետում պետք է կողմերի միջև հստակեցվի Լաչինի միջանցքի նոր երթուղու շինարարական պլանը, և այս առումով արդեն սրա տրամաբանությունից ելնում է, որ պետք է գործող ճանապարհը փոխվել, և գործող ճանապարհը միջանցքի ուրեմն երթուղին ըստ էության արդեն պետք է շրջանցվեր ուրեմն Բերձոր, Աղավնո, բնականը նաև Սուս համայնքները, և այս առումով հասկանալի է, որ նոր երթուղին մենք չենք կարող այնպես մեր ցանկությամբ այնպես գծել, որ հատվեր ուրեմն Բերձորի և Աղավնոյի հետ, այս առումով, և չնայած այն հանգամանքին, որ այսօր տարբեր քաղաքական շրջանակները փորձում են չգիտեմ պայքարել, փորձում են ձևացնել, թե իրենք տեղյակ չէին, սա նորություն է, շատերն են եկել այս ընթացքում, այս 1.5 տարվա ընթացքում, Արցախ տեսել են, Բերձորում ինչ է կատարվում, տեսել են այդ քանդվող բենզալուցակայանները, խանութները, տեսել են տների դուր լուսամուտները, որոնք ապամոնտաժվում էին և ընդհանրապես ոչինչ կարելի ասել չէին թողնում Բերձոր քաղաքում, շատ քիչ բնակչություններ մնացել, ապա ինչու այդ մարդկանց մոտ այդ ժամանակ հարցեր առաջանում, ինչու։ Նոր արդեն երբ որ խոսակցություն է գնում նոր երթուղու կառուցման աշխատանքների վերաբերյալ, արդեն նոր հիշել են, որ պետք է ուրեմն Բերձորն ու Աղավնոն մնան հայկական վերահսկողության տակ։ Դե ամեն դեպքում յուրաքանչյուր իրադարձություն, որ Հայաստանում տեղի ունենում, դառնում է քաղաքական շահարկման առարկա, պարոն Այզյան, սա կարծես նորություն չէ մեզ համար, սակայն ամենի ձատ փորձենք հասկանալ, արդյոք կա հիմա ուղիղ համագործակցություն ձեզ Ստեփան Էգերտի և Բաքվի միջև, որովհետև օրինակ քիչ առաջ ես ներկայացնում էի դեպքը, որ
Ni ադրբեջանցի լրագրող խեշտությամբ մտել էր Լաչինի միջանց, գնացել էր Աղավնոյի համայն կապետան, Աղավնոյի համայն կապետանում զրուցել էր ուրեմն համայն կապետի հետ, տեղի բնակիչների հետ, Երևանի ժամանած մեր հայրենակիցների հետ, հետ ուր հասկացել էին, որ ինքը իրականում ադրբեջանցի լրագրող է, պրոպագանդիստ իրականում, ադրբեջանի մերձիշխանական, և այս ամենը տեղի ունեցել ռուս խաղապահների փաստորեն թողտվությամբ և միջնորդությամբ, ինչն ամենահետաքրքիրն է, որտեղ մի ամբողջ կորտեժ էր ուղեկցում այդ ադրբեջանցի լրագրողին, և Բալասանյանն էր, որ հայտարարություն էր տարածել, որ խնդրում ենք ռուս խաղապահներին այսուհետ առանց մեզ տեղյակ պահելու, որովհետև ադրբեջանցի լրագրող ներս չթողնել, և տպավորություն է ստեղծվում, որ Ստեփանակերտը արդեն որոշակի ուղիղ կապեր ունի Բաքվի հետ, այդ նույն Բալասանյանն էր վերջին շրջանում ինչ-որ ադրբեջանցի չինովնիկների հրավիրել Բերձոր, ցուցադրելու, որ հայ բնակչությունը իրականում հավաքվում է, դուրս է գալիս քաղաքից։ Կարող ենք արձանագրել, որ այդ կապը ստեղծվել է, և այստեղ Հայաստանը խոշոր հաշվով շատ անալիք չունի, թե ոչ։ Թե ոչ։ Ոչ, չենք կարող արձանագրել, որ Արցախի և Ադրբեջանի միջև գործունեությունների ուղիղ կապ, որովհետև այդ կապը այո գործունեություն ունի, բայց միջնորդավորված է, այսինքն որպես միջնորդներ հանդես են գալիս ռուսական խաղապազորակազմը, և այս առումով ինչպես այժմ, այնպես էլ սրանից առաջ տեղի ունեցած տարբեր հանդիպումներ ադրբեջանական կողմի հետ Արցախի տարբեր պաշտոնյաների տեղի ունեցել ռուսական խաղապազորակազմի միջնորդմամբ, և այս առումով պետք է նաև շեշտեմ, որ տարբեր հարցեր են քննարկվել, ինչպես նաև այսօր այդ շատ քննարկվող Լաչինի Օրենմիջանսկի նոր երթուղու պլանը, որ այդպես էլ դեռ չի հաստատվել ուրեմն կողմերի միջև, ինչպես որ պահանջում է նոյեմբերի 9-ի եռակող համաձայնագիրը, այնուամենայնիվ քննարկումներ եղել են, որոշակի քննարկումների արդյունքում հաստատվել է, ոչ թե հաստատվել է, այլ եկել են որոշակի համաձայնության, և այդ համաձայնության արդյունքը մենք տեսել ենք, օրինակ ներկայացվող այդ քարտեզի, ճանապարհային քարտեզի տեսքով, որտեղ պետք է շրջանցվեին Բերձորի, Աղավնոյի, այդ մեր վերահսկողության տակ գտնվող համայնքները. Եղել են այլ տարբեր հանդիպումներ, քննարկվել են տարբեր հարցեր, ինչպես հումանիտար, այնպես էլ էլի նմանատիպ ստրատեգիական նշանակություն ունեցող, որոնք պարզապես չէի ցանկանա հանրայնացնել։ Ամեն դեպքում պետք է հասկանանք, որ այդ կապը բնական է, որ պետք է լիներ, բայց ուղղակի կապ չի եղել ու չկա, միջնորդավորված է դա։ Հորի, Օնոզյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք մեզ և ձեր արժեքավոր մեկնաբանությունները տվեցիք, հույս ունենք, որ առկա իրադարձությունները չեն ճոճի Արցախի քաղաքական դաշտը, և մենք ավելյալ խնդիրներ չենք ունենա, ոչինչ այն դիտակետից, որ դուք ներկայացրեցիք, առանձնակի որևէ բան այս հանրահավաքների միջոցով Արցախում այսպես թե այնպես չի լուծվելու, բայց հույս ունեմ ամեն դեպքում լարվածություն գոնե Արցախի ներսում այս բարդ փուլում չի առաջանա։ Շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք և միացաք, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Արցախ, զրուցում էի քաղաքագետ Ջիրայր Ազիզյանի հետ։